Kristallin, Hamovjur, Patmakan Akhpurits. Ես Պարոն Աբրահամյանը հավցոս լքեց դալիճը, բայց ես այդ պատմությունը կուզենայի, որ Պարոն Աբրահամյանը ուրիշ տեղից սկսեր։ Օրինակ սկսեր 1999 թվականի հոկտեմբերի 27-ից, երբ Սերժ Սարգսյանը ԱԱՑ-ի սուպերնախարարության ղեկավարն էր, եստեղ տեղի ունեցավ ոչռագործություն, որը գլխատեց Հայաստանի Հանրապետությունը, իսկ Սերժ Սարգսյանը այդ պահին չգիտես թե ինչու դահլիճում չէր։ Հետո եղավ 2008 թվականի մարտի 1-ը, գնդակահարվեցին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ոստիկաններ, հետո 80-ականների զենքերը, հետո 2018 թվականին Սերժը ասեց, Նիկոլը ճիշտ էր, ես խալվեցի, հետո հանրապետական խմբակցության, չէ, խմբակցություն չեմ կարող ասեմ, պարոն Մամջանյանը ցույց է տալիս իշխող խմբակցությանը, որ 71 հոգուց է բաղկացած, ասել խմբակ այն դեպքում, որ իրանք այնտեղ 2 հոգով են, եթե լավ նայենք, խմբակին ասում էր խմբակի ներկայացուցիչը ասում էր Արցախը վերցրեցինք, հաջորդը Հայաստանն է։ Այդ պատմությունը պետք է տեղից սկսել։ Ինչ վերաբերում է Հռոմի ստատուտին, ինչ վերաբերում է Պրագայի գործընթացին, հարգելի համակարգացիներ, յուրաքանչյուր քաղաքական գործիչ, որը կքննադատի 1991 թվականի Ալմատայի դեկլարացիան, որը կքննադատի Պրահայի համաձայնությունը, խոսում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորուստի մասին։ Հայաստանի Հանրապետությունը անկախացել է 1991 թվականի այդ փաստաթուղթի թղթի հիման վրա։ Ինչ վերաբերում է Տիկին Մկրտչյանի վերջի ելույթին, պարզ է, ես իմ դիրքից ելնելով չեմ կարող շատ բան պատասխանել, առավել ևս, որ տենց ասացված կա, որ Աստված լրբի ծերես է թեքում, դրա համար ես չշարունակեմ, շնորհակալություն։ Լրություն դահլիճում, լրություն դահլիճում, հաջորդ ելույթի համար Էդուարդ Աղաջանյան, համեցեք։